Բարև ձեզ, մեր սիրելի հետևորդներ ջան, ձեզ հետ է Դավիթ Վարդանյանը, դուք գտնվում եք Դավիթում և մենք այսօր խաղալ ենք ձեր կողմից ինձ փոխանցված խաղը, դա Bedwars-ն է, ես ինքս խաղացել եմ այս խաղը, բայց դուք ասել եք, որ ուզում եմ այս խաղը վիդեո, և ես մի քանիսի երազանքը այսօր կկայացնեմ, նրանք կտենան Դավիթում իրանց սիրելի խաղը, Bedwars-ը։ Իսկ դուք չեք մոռանում դնեք լայքը, բաժանորդագրվեք մեր ալիքին, որ ես ամառվա համար մեծ պլան եմ կազմակերպել վիդեոների, որոնք նկարահանվել են Վահե Վարդանյանը, Դավիթ Ավետիսյանը, Լևոն Արսենովը, Գարիկ Արսենովը։ Սա Վահեն է ձեզ ողջունում բոլորիդ։ Ես դուք ինչպես տեսնում եք, իմ մոտ հիմա այսպես ինվենտար է, որտեղ նոր եմ քաշել, և այսօր ես մի երկու կամ մեկ խաղ կխաղամ, և այդ երկու խաղերում էլ ես հաղթանակը տանեմ, որտեղ ես այս խաղը շատ ուժեղ եմ եղել, բայց հիմա չգիտեմ, կորցրել եմ սկիլը։ Ռուսերեն բառ ասացի։ Հայ, դե պասում Վահեն իմ կողմը նստած է, նա էլ կթելադրի այս խաղը, որ ինչ-որ բան ես չկարողանամ ասեմ, բան անեմ, ինքը օգնի ինձ։ Ես այս հրեշը կարող որ ինձ չգցեն, ես չեմ գնում ջարդուխուռ կլինեմ։ Եվ մեր կռվածը պետք է պաշտպանել։ Ես էլ փոխանցված ունեմ։ Վահե, խոսքս կտրեցիր, շարունակեմ։ Այս խաղում պետք է քո կռվածը պաշտպանել և ջարդել ուրիշինը, երբ որ դու ջարդում ես ուրիշինը, ուրիշը արդեն չի կարող հետ վերականգնվի և դու կարող ես իրա թիմի սպանել և դառնալ առաջին տեղ։ Ստենձի ասում атакуйте врага, բայց ես էլ պիտի կռվեց։ Օրինակ, տեսեք, մի կարմիր թիմը ինձ սպանենք մի հոգու, էլ ինքը չի կարողանալ խաղ մտնել։ Տեսեք, իմ խոսքից վրա երկու հոգու սպանեն։ Ի դեպ, ես ամառվա համար միայն ոչ թե հեռախոսային խաղեր եմ պլանավորել, այլ իրական կյանքում մեր դեմքը կարող եք դուք տեսնել։ Բայց հետո չբաժանորդագրվեք մեր ալիքին, և ես չտեսնեմ, որ դուք պատրաստ եք այդ վիդեոները, ես ուղղակի չեմ անելու։ Վահեն կողս նստած ասում եմ իրա մոտ, որովհետև դուք չուզեք, ես չեմ անելու։ Ինչպես տեսնում եք, իրա մոտ ավելի շատ խպ է, քան իմ մոտ, իրա մոտ 20 չիթերներ, ես չեմ ասում, դուք ինքներդ տեսաք, ինքը ոնց ինձ խփեց։ Բայց ամեն խաղում կան չիթերներ և դա զարմանալի չէ։ Դրա համար ես սենց ռեակցիա չեմ տալի ուժեղ։ Դուք ինձ սովետներ կարող եք ուղարկել, երկրորդ մաս էս խաղի անել, թե չէ։ Օրինակ հիմա եկել ենք, նա մեզ սպանի։ Բայց եղան բան չի ստացվի, քանի մենք միասին թիմ ենք։ Ո՞նց։ Լավ, խոսքից վրա ուրիշ բան դակազոտ արեց։ Բայց դե կարողացավ անցնել լավ մեր թիկունքը։ Թիկունքը գրավեց էլի, որ ոչ ոտ է։ Դուք կարող եք իմ սովետներ գրել այս խաղը, առում դուն է գալիս է, չի գալի, և ոնց անում այլն լավ խաղալ։ Կարող եք ասել ինչ էկվիպմենտներ դնեմ, որ ավելի լավ խաղամ։ Եվ կարող եք օգնել, եթե տեսնում, որ դες խաղը ձեզ դուր է գալիս, ես կարող եմ անվերջ մասեր անել, ինչքան որ դուք կուզենաք։ Անվերջն էլ էդ նկատոնի։ Էնը վայ, խոսքի վաղ գասին ասում են, անվերջ նկարի Bedwars։ Լավ, կատակը մի կողմ թողնենք, ես կնկարեմ, իսկ կկայեմ, որտեղ ես ոնց թե Հայլ Հիտլեր լինեմ։ Ժողովուրդ, ով չի հասկանում հայերեն, ես խորհուրդ կտամ սովորեք, որտեղ դուք Հայաստանում դե գտնվում եք ու հայերեն չգիտեք, դա շատ վատ փաստ է։ Եվ ես առաջին տեղն եմ գրավել։ Մնում ես եմ գնի ջարդուխուռ լինի։ Դե ինչպես միշտ։ Երկու հոգու արդեն հանել ենք կանաչները։ Նրա դեղիններին հանել, դեղինները ես հեսա չգիտեմ։ Ես կոմպով եմ խաղում։ Այո, դե Վահեն է մեր կրավատը ջարդեցին, որը որ շատ վատ փաստ է։ Եվ ես պետք է սխալական պայմանագրել։ Այդ պատճառով խփել եմ խառնում։ Հիմա ես ունեմ 21-ի տեղը 22 խփ։ Թե ոչ ջարդեցին, ես ինքն էլ չգիտեմ, դեղիները, դե մեզ մոտ լուրջ պետք է սկսել։ Շատ լուրջ պայքար է, որովհետև իրենք կարող են ապրել, մենք չենք կարող։ Հենց մենք մեռնենք, վсё։ Եվ մեծ մնաց մի հոգի, դա ես եմ, ես էլ պարտվեցի։ Ժոր ջան, կներեք, բայց դուք ինքներդ տեսաք։ Հայ դե ասեմ, եթե ես երկու խաղում մեկը չհաղթեմ, իսկ մեկը պարտվեմ, էդի նորմալ է, բայց եթե երկուսն էլ չհաղթեմ, ինձ սպասում է նակազանը։ Ես պետք է Ես կարող ասեմ, ես կարող ասեմ։ Վայ, խոսե։ Իմ կողմից պատյամնիկը։ Կլասիկ էլի։ Ով չի տեսել, Դաֆին կանալը բերել եմ նոր կանալ, որովհետև հեռախոսն եմ փոխել և կարող եք ինձ շնորհավորել։ Ես նոր հեռախոս ունեմ և այդ պատճառով նոր կանալ եմ բացել։ Եվ այս նոր կանալը դուք կտեսնեք դեռ շատ վիդեոներ։ Պլանավորում եմ այս կանալը Ես արդեն ասել եմ իրաց։ Մնում է իրենք իրենց գործը անեն, ես իմը կանեմ։ Ես ինչ եմ ասում, եթե ոտը շարը ծախսում արագ։ Էս սա պատահական եմ առել։ Չասեք տանում ոտը շարը։ Էս վիդեոյի վերջում եմ տավո ոտնի շարիկի սիրար։ Հա, ես վայ ծնունդի օրը բռնել ենք լիքը ոտնի շարիկներ ենք սարքել, բայց ես դա չեմ նկարել, ներողություն եմ խնդրում։ Կա որ նկարեի լավ կլիներ, բայց հիմա չեմ նկարել։ Լավ, ես էլ հիմա Դե ասեմ, ստեղ ինձ ամենադուր եկող սպանել ինձ։ Ի դեպ ինձ ամենադուր եկող խաղերից են Bed Wars-ը, FIFA-ն և Roblox-ը։ Դուք Բան, FIFA-ի մասին վիդեո անենք։ Կարող եմ ասել։ Պետք է հավաքել 15 լայք։ Բայց մենք այսօր կհանենք ոչ պայմանի վրա, բայց և որ նեղեն դուք հավաքեք 15 լայք, ինչ վիդեո եք ողջույն։ Ով ուզում դաֆինգում տեսնել 24 ժամ լքված շինություններում, ուղղակի 100 լայք։ Ախ, ախ, սրտես։ Մեր կռավտը ջարդին։ Բայց մենք կռեցինք, մեր թիմակիցները կարողացան ասել։ Եվ քանի որ մի հատ խաղ ունեմ հաղթած, մյուսը չէ, դե գրված է, երկու խաղ այդպես գրել եմ։ Պետք է հիմա այս խաղն է հաղթեմ, թե չէ Վահեի փորձ այդ Իմ սիրած ամենասիրած բանն է իրականանալու։ Ու Վահեն, դուք չգիտեք ինչ ուժեղ է այդ Եվ ուզում խուսամ է, այդ պատճառով ես պիտի այս խաղը միլիարդ տոկոս, հետո չեմ ուզում բան ուտեմ։ Վահեն, պատժումնիկը անիմաստ չի ասել։ Տեսեք, ես ինչ լավ եմ քիլից, ասում տոս միջես է, ի դեպ ասում եմ, բլոկերը կորում են, ասում եմ, չէ։ Վայ, նայում եմ հիմա վրաս զարմանում, ասում եմ ոնց է դա ասես կամ ես չէ։ Մաման Աֆրիկան կողմ։ Աֆրիկա։ Ուֆ, մեր ով դժոխքին։ Սա արդեն 6 հատ փող ունեմ, որ շատ լավ է։ Իա, ի դեպ ասում եմ ամենասեր ֆրագմենտներից այս կոմպասը։ Գարուշին տեղը գրավել։ Այդ պատճառով սիրեմ կդնեմ այստեղ։ Եվ հեսա խիչ բլոկեր կառնեմ լիքը։ Եվ ես պատրաստ եմ։ Պետք է գտնենք ամենամոտ սատանիկին։ Դա կանաչներից մի մարդ է, ում մահը սպասում է նրան։ Կամ էլ իմ մահը։ Ես մոտ կախում է, թե մոտ է կախում, ես չհասկացա։ Արավայ։ Բանով խփում եմ, լուկով ասում եմ իրա մոտ է կախում։ Է։ Ես հետ եմ գնում։ Տեսնում եք, դուք հիմա իմ մոտ չեք տանում։ Ես էլ խփում եմ, ինքը չի խփում։ Чё за издевательство? Стендофф съезд. Ա, Յոր ջան, սխալ որ կախեց։ Всё, դզվեց։ Է, խիստ կախել է։ Ժողովուրդ ջան, Ժողովուրդ ջան, ես չհասկացա խիա ինձ մոտ սկսել կախել, Wi-Fi ոնց որ նորմալ է։ Ես ինչ է կատարվում։ Սպանել, սպանել, դեղներին, դեղներին։ Յոր ջան, դուք հիմա տեսնում եք, թե ոնց խաղը կախում։ Եվ երևի ստեղ էլի չի ձեռներ կան, ցավոք սրտի։ Դուրը գալիս է փաստորեն այս մարդուն էլ ջուրը։ Ոչ մի խնդիր։ Յոր, հիմա ես քայլում եմ, փողը շատանում են։ Ոնց է բագից էլ է։ Կարող ես խաղը շատ մարդախան դրանից բագի է սկսել։ Այս խաղը հիմա շատ մարդ է մտած։ Դրա համար է շուտ է խաղը սկսում։ Ուզում եմ ես սպանում։ Չի ստացվում ինչ-որ։ Ինչ արեց, ես չհասկացա։ Так, խնձոր էսպես բան, իսկ չի լինում խնձորը։ Յոր ջան, ես մի կերպ ասես բան չէր եղել, երբ որ ես խաղում էի, խաղար։ Մի հատ էլ եմ կրկնում, ասես Bedwars-ի ակտիվություն լինի, որտեղ սա շատ մարդ է խաղում։ Սա շատ-շատ, սա հայտնի խաղ է։ Բայց սենց կախել, ժողովուրդ, իսկ արդեն նիշտ է։ Հիմա ասեք դա ռուս է, թե հայ։ Ես սիրում եմ դե որ հավես խաղեր։ Տեսաք ինչ սպանեցի, եւ ես սխա պիտի կրեմ, չնայած թեզ փակեն։ Հիմա ես կանեմ ձեզ ցույց տամ, հեսա Wi-Fi-ը մեր մոտ շատ լավ է, եւ սա Wi-Fi չի։ Դժվար է խաղալը։ Այդ պայմանը կապայմն։ Ո՞չ պայմանը կապայմն էլ նայ հեռասես։ Դե պայմանը կապայմն։ Մի րոպե։ Եմ ասում, օխ, օխ, трогать։ Օ, ես համոш։ Ինչ։ Տարավ ամենը միշտ հանգիստ։ Ներում եք, թե չասեմ։ Սպանենք, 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 սպանենք։ Սա ծծվեց։ Հորդ։ Սա ծծվեց։ Խայ վերջում ծծվում է։ Կայֆը տա լինում վրես այդ խաղը։ Լավ, դե ինչ արեց։ Դե պլյուս մեր կռաթի ջարդին, այս ինչ անբախտություն է։ Հա մեր կռաթի ջարդեցին, հա բան արեցին։ Այս ինչ անում։ Չի տրվարսել էս կառավարումը։ Չոնում դե։ Սկսի մեկը այս արդեն։ Չգիտեմ ժողովուրդ ջան։ Էսի հաշիվ չնելու տեսի կռվենք։ Որովհետև դուք ինքներդ եք տեսնում, դժվար է լագերով խաղալը։ Հեսա տեսնում եմ, մեր թիմը կարողացավ հաղթանակ տանել, թե ոչ։ Այո, ինչպես տեսնում եք, կարողացավ։ Սա գրված է Վիկտորի։ Էսի միանգամից սա խաղը անում է, և ինչպես տեսաք, ես Վիկտորիա արեցի, դա նշանակում է հաղթանակ, և այն չի անում իր ուզածը։ Եվ այսքանով ես կավարտում եմ այսօրվա վիդեոն, դուք ձեզ գրեք, ձեր դուռը եկավ Bedwars խաղը, թե ոչ։ Տեսություն, կհանդիպենք մի քանի ժամից, կամ ոչ։